պետք է այնպեսի աշխատանք քանի որ մարդիկ խոսեն կիրթ, մարդիկ շփվեն կիրթ։ Ձեր կարծիքով ինչով է զբաղվում լեզվի կոմիտեն։ Չգիտեմ։ Լեզվի տեսչությամբ։ Չգիտեմ։ Չեմ կարող պատասխանել։ Ես մի կոմիտեն եմ, ես ինչով զբաղվում։ Ես շատ գիտեմ ինչով զբաղվում, այ բալա։ Ես ինչ իմանամ, ո՞նց է զբաղվում, ինչ է զբաղվում։ Չգիտեմ։ Լեզվի կոմիտեն կարամ ասեմ ոչ մի բանով։ Գոնե եթե հայ ենք, մեր հայկականը պահենք։ Այդքան բան կարամ ասեմ։ Իմ մտածելակերպով, չգիտեմ։ Ara yeşil manam da abeli çabuk tanım. Kenere. Sen daha fazla skandal. Ne komite? Çiğide. Ez baban uçam. Hoş mu illa ban çem karasa mira masin. İnşa. Orta hoş mu illa ban çiğ anım lezbi komite. Lezbi komite. Hamine inde pesiyes mi tatsmen vur katar mı çiş taş katang. Lezbi teşçiyan het kapfat. Երևի օրինակ ինչ լավ աշխատանքի մասին եք ասում։ Դե երևի ամենայն դեպս դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, լեզվի կոմիտեն ըստ երևույթին պետք է զբաղվի հայոց լեզվի տարածմամբ, ճիշտ տարածմամբ, որովհետև օտարամուտ բառերը բավականին շատ են մեր իրականության մեջ, ըստ երևույթին պետք է այնպեսի աշխատանք, քանի որ մարդիկ խոսեն կիրթ, մարդիկ շփվեն կիրթ, չգիտեմ, իմ կարծիքով հանրոքուտ նաև աշխատանք պետք է անի։ Չնոսոտ չեմ, ոտաս հանրոք է ներեք։ Ինչի կոմիտե։ Լեզվի։ Չեք լսել նման կոմիտե։ Մի կորն ա մեղավոր։ Դրանում էլ էր։ Հա, մի կորն ա։ Ձեր կարծիքով ինչով է զբաղվում լեզվի կոմիտեն։ Չգիտեմ։ Լեզու կա որ մեկ է լեզվի կոմիտեն զբաղվում։ Չգիտեմ։